Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Հոկտեմբերի 15-ին տեղի ունեցավ ոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների 2021 թվականի 9 ամիսների օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների ամփոփում, որը վարում էր ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ մայոր Վահե Ղազարյանը։ Ոստիկանության 9 ամսվա ծառայության արդյունքների մասին զեկուցեց ոստիկանության պետի առաջին տեղակալ Արամ Հովանիսյանը։ Ոստիկանության մարզային վարչությունների պետերն իրենց հերթին ներկայացրին ստորաբաժանումների և ենթակա բաժինների կատարած աշխատանքը։ Հաշվետու ժամանակահատվածում հետպատերազմյան և ներքաղաքական լարված իրավիճակով համավարակի կանխարգելման աշխատանքներով, ինչպես և ազգային ժողովի ընտրությունների պատշաճ անցկացման հետ կապված ծառայություններով պայմանավորված, ոստիկանության ողջ համակարգը գործել է գերծանրաբեռնված օրակարգով։ Ոստիկանությունն այդ պայմաններում կատարել է իր առջև դրված խնդիրները, ձեռնարկված միջոցառումների շնորհիվ վերահսկել է օպերատիվ իրավիճակը, պահպանել կայուն հասարակական կարգն ու անվտանգությունը։ Հաշվետու շրջանում հանրապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվականակն աճել է 6.1%-ով, ինչը գլխավորապես պայմանավորված է խարդախությունների, գողությունների դեպքերի թվի աճով։ Գրանցված դեպքերի հիմնական մասը ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություններն են, որոնք համարվում են առավել նվազ հասարակական վտանգավորություն ներկայացնող հանցատեսակներ և կազմում են գրանցված ընդհանուր հանցագործությունների 84%-ը։ Ըստ առանձին հանցատեսակների որոշ չափով աճել են սպանության, սեռական անձեռնամխելիության դեմ ուղված, գողության, ավազակության, խարդախության, համակարգչային տեխնիկայի միջոցով կատարված հափշտակությունների, տրանսպորտային միջոցներ փախցնելու, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու դեպքերը։ Միևնույն ժամանակ նվազել են դիտավորության առողջությանը վնաս, այդ թվում ծանր վնաս պատճառելու, բռնաբարության ու բռնաբարության փորձի, բնակարանային գողության, կողոպուտի յուրացման կամ վատնման, խուլիգանության, այդ թվում զենքի կամ որպես զենք օգտագործվող առարկայի գործադրմամբ կատարված դեպքերը։ Հաշվետու շրջանում ծանր հանցագործություններով բացահայտման արդյունավետությունը կազմել է 38.1, առանձնապես ծանր 494 հանցագործություններով 58.7%։ Հայտնաբերվել է 711 կոռուպցիոն բնույթի հանցագործության դեպք, որոնցից 161-ը կաշառակերության դեպքեր են, 66-ը պաշտոնյական դիրքն օգտագործելով յուրացման կամ վատնման, 93-ը պաշտոնյական կեղծիքի, 211-ը պաշտոնյական լիազորությունները չարաշահել, 51-ը պաշտոնյական լիազորություններն անցնելու և այլն։ 2021 թվականի 9 ամիսների ընթացքում հետաքննության մարմինների կողմից նախապատրաստվել է 142480 նյութ և հարուցվել 11396 քրեական գործ։ Հաշվետու ժամանակահատվածում ոստիկանության ծառայողների նկատմամբ կատարվել է 1407 ծառայողական քննություն, որի արդյունքում կարգապահական տուժի է ենթարկվել 412 ծառայող։ Ավարտին ամփոփիչ ելույթ ունեցավ ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Նա վերհանեց խնդիրներն ու բացթողումները և դրանք վերացնելու ուղղությամբ ժամանակ տվեց ստորաբաժանումների ղեկավարներին։ Նաև հանձնարարեց ակտիվացնել աշխատանքները սպանությունների, սպանության փորձերի, բնակարանային գողությունների, ապօրինի ծառահատումների և կոռուպցիոն բնույթի անցագործությունների բացահայտման ուղղությամբ։ Ոստիկանության պետը կարևորեց հետախուզվողների հայտնաբերման և ապօրինի զենքզինամթերքի հայտնաբերման ու արգրավման աշխատանքները։ Նա նշեց, որ լինելու են կադրային փոփոխություններ, իսկ ոստիկանության այն ծառայողները, որոնք կթաքցնեն դեպքերն ու պատշաճ չեն արձագանքի հանցագործություններին, խստորեն կպատժվեն։ Խոսվեց նաև տեղական ինքնակառավարման մարմինների առաջիկա ընտրությունների մասին, քննարկվեցին նաև համավարակի դեմ պայքարի և առանձին հանցագործություններով կատարվող աշխատանքների մանրամասներ, տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Թողարկումը շարունակենք նախկինում և ներկայում կատարված կոռուպցիոն բնույթի հանցագործության 2 բացահայտմամբ։ Քրեական ոստիկանության կոռուպցիայի և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողների բացահայտումների արդյունքում պարզվել է, որ 2 դեպքով պետությանը պատճառվել է շուրջ 166 միլիոն դրամի վնաս։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում նախապատրաստված նյութերով փաստական տեղեկություններ են ստացվել, որ պաշտպանության նախարարության իրավասու պաշտոնատար անձինք իրենց պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով պաշտպանության նախարարության հաշվեկշռում գտնվող շուրջ 180 միլիոն դրամ շուկայական արժեքով Ստեփանավանի Սուրբ Նշան փողոցում տեղակայված Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված
կարգով քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց չփոխանցվող հողերի ցանկում ընդգրկված հատուկ նշանակություն ունեցող 6 հեկտարից ավելի մակերեսով նախկին զորամասի տարածքը 2008 թվականի մարտին 58 միլիոն դրամով ուղիղ վաճառքով օտարել են մի քաղաքացու, որից հետո անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի իրավասու պաշտոնատար անձինք վերնշված հողամասի առովաճարքի պայմանագրի հիման վրա 2008 թվականի ապրիլին հատկացրել են հողամասի սեփականության իրավունքի վկայականը եւ խախտելով Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված կարգը առանց համապատասխան հիմնավորումների հողամասի հատուկ նշանակության նպատակային նշանակությունը փոխել են բնակավայրերի, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերով՝ շուրջ 122 միլիոն դրամի վնաս։ Դեպքի արդիվ հոկտեմբերի 11-ին հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողները հերթական կոռուպցիոն բնույթի հանցագործությունն են բացահայտել։ Ոստիկանները փաստական տվյալներ են ձեռք բերել, որ կաբելային և ինտերնետային հեռարձակման ծառայություններ մատուցող սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հիմնադիրը, գազմակերպության հարկերը, տուրքերը և պարտադիր այլ վճարները չվճարելու դիտավորությամբ իր հետ փոխկապակցված անձանց անվամբ հիմնադրել է ևս 2 սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, որոնք հանդիսացել են շրջանառության հարկ վճարող կազմակերպություններ, փաստացի կառավարվել են նույն հիմնադրի կողմից և իրականացրել են վերոնշյալ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության գործունեությունն ու այդ կերպ պետական բյուջե չի վճարվել քննության այս պահին հայտնի տվյալներով առանձնապես խոշոր չափերի մոտ 43.580.000 դրամ ավելացված արժեքի հարկը։ Արերևույթ հանցագործության դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ, նախաքննությունը շարունակվում է։ Վճարային տերմինալների զգողությունների պարագայում սովորաբար գողոնը մեծ չի լինում, իսկ ներկայացվող դեպքում տերմինալից հանել էին ավելի քան 2.5 միլիոն դրամ։ Արաբկիրի քրեական հետախույզների վարկածը, որ գումարի առկայությունը պատահական չէր, արդարացավ։ Հանցագործությունը բացահայտելուց զատ ոստիկաններին հաջողվեց նաև ամբողջությամբ արգրավել գողոնը։ Հոկտեմբերի 10-ին ժամը 13:12-ին ոստիկանությունը զանգարել սահմանափակ պատասխանատվությամբ մի ընկերության տնօրեն և հայտնել, որ մոտ կես ժամ առաջ տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել են մայրաքաղաքի Գրիբոեդովի փողոցում գտնվող վճարահաշվարկային տերմինալի դռնակը և գողացել դրամապահոցները։ Դեպքի վայր մեկնեց ոստիկանության Արաբկիրի բաժնի օպերատիվ խումբը և ձեռնարկեց անհրաժեշտ բոլոր միջոցները։ Տերմինալի զգողության դեպքեր հազվադեպ երևույթ չեն, ոստիկաններն էլ հարուստ փորձ ունեն դրանք բացահայտելու գործում, բայց այս անգամ կային առանձնահատկություններ։ Նախ սովորաբար նման բաներ լինում են մութ ժամերին, ոչ թե օրը ցերեկով, երկրորդ խիստ կասկածել էր գողոնի խոշոր չափը, ավելի քան 2.5 միլիոն դրամ։ Նույն օրը փաստի արդիվ քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ, վերլուծելով բոլոր առանձնահատկությունները և մշակելով վարկածներ, Արաբկիրի քրեական հետախույզները ձեռնարկեցին օպերատիվ միջոցառումներ, որոնք արդյունք տվին դեպքից 2 օր անց, հոկտեմբերի 12-ին։ Մայրաքաղաքի Դավիթ Հաշեն թաղամասի բնակիչ 29-ամյա տղամարդ իր բնակավայրի մոտ հայտնաբերվեց առավոտյան ժամը 9:25-ին, իսկ այսպես ասաց գործընկերը, Մարգարյան փողոցի 33-ամյա բնակիչը 5 րոպե անց իր տան մոտ գողություն կատարել կասկածանքով երկուսն էլ բերման ենթարկվեցին, ներկայացվեցին տարածքային քնչական բաժին, որտեղ էլ խոստովանեցին արարքը։ Նրանց ցուցմունքով հաստատվեց գողության մեխանիզմի վերաբերյալ քրեական հետախույզների վարկածը։ Նախորոք պայմանավորվելով նրանք նախ այդ տերմինալ մուտք էին արել 2 միլիոն դրամ, որն ուղարկել էին իրենց հաշիվներից մեկին, այնուհետև փողը կանխի կացրել էին, ապա ըստ ծրագրի կոտրել տերմինալն ու հանել իրենց իսկ մուտք արած գումարը և դեռ 600.000 դրամ էլ ավելի։ 2.600.000 դրամ գողոնը հայտնաբերվել է, նախաքննությամբ դեպքի հանգամանքները պարզվում են։
Կաշարք տալը նույնքան հակաբարոյական արարք է, որքան կաշարք վերցնելը։ Ավելին երկուսն էլ նաև քրյորեն պատժելի արարք են։ Ներկայացվող դեպքում արկա է միայն կաշարք տալու փաստը։ Պարեկային ծառայության աշխատակիցները ոչ միայն չվերցրին կաշարքը, այլև գործը հասցրին քննության։ Հոկտեմբերի լույս 11-ի գիշերը Երևանի կենտրոնում ծառայություն իրականացրած պարեկները Արամի փողոցում նկատել են Lexus մակնիշի մի ավտոմեքենա, որի վարորդը թույլ է տվել ճանապարհային երթևեկության կանոնների խախտում։ Պարեկները փորձել են խախտման փաստով արձանագրություն կազմել, այդ ընթացքում տղամարդը փաստաթղթերի հետ մեկտեղ պարեկին 10,000 դրամ է տվել, առաջարկելով չկազմել արձանագրությունը։ Պարեկները նրան կաշառք տալու կասկածանքով բերման են ենթարկել ոստիկանության կենտրոնական բաժին։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Վարորդներին հորդորում ենք դրսևորել բացառապես իրավաչափ վարքագիծ, բոլոր ապօրինություններին տրվելու են համապատասխան իրավական գնահատական։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Ոստիկանության զորքերի բազմաթիվ զինծառայողներ մեկնեցին պատերազմ և հավերժի ճամփան բռնած 43 զինծառայողներից մեկն էլ Վիգեն Միրզոյանն էր։ Նրա դավանանքն էր գործը կիսատ չթողնել։ Հայրենիքի պաշտպանության իր բաժին գործը նա արեց կյանքի գնով ու համոզմամբ, որ իրենից հետո էլ միշտ կլինեն ընդհանուր գործը շարունակող նվիրյալներ։ Հայի ճակատագիրն է այդպես, միշտ կռիվ տալ թշնամիների դեմ իր հայրենիքում խաղաղ ապրելու համար։ Պատմության ընթացքում նման կենաց մահու կռիվներ շատ են եղել հայերի կյանքում, և Հայաստանի ամեն մի քաղաքում ու գյուղում կա հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի անկյուն։ Այս հուշատեղի Նահարատի մարզի Այգավան գյուղում է։ Այստեղ են ներկայացված Արցախյան առաջին և 44-օրյա պատերազմներում զոհված այգավանցիները։ Նրանցից մեկն էլ ոստիկանության զորքերի ծառայող 44-օրյա պատերազմի մասնակից Վիգեն Միրզոյանն է։ Վիգեն Միրզոյանը ծնվել է 1982 թվականին։ Ավարտել է Այգավանի դպրոցը, ծառայել հայկական բանակում, իրականացրել մարտական հերթապահություն Արցախի Մարտունու շրջանի դիրքերում, 2003-ից 2017 թվականներին աշխատել է ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունում, 2017-ից 18 թվականներին ծառայել է պաշտպանության նախարարության զորամասերից մեկում, կրկին իրականացրել է մարտական հերթապահություն, ոստիկանության զորքերում ծառայությունը սկսել էր 2019 թվականից։ Այստեղ հասարակական կարգի պահպանությունից զատ դարձյալ իրականացնում էր մարտական հերթապահություն, այս անգամ Տավուշի մարզում, ամուսնացած էր, ուներ մեկ որդի։ Վիգենը բնավորությամբ շատ հանգիստ, կենսուրախ տղա էր, չէր սիրում շատ երկար շփվել, խոսել, միայն ծառայությունով էր զբաղվում ինքը, ինքն իր ծառայությունով։ Միշտ ծառայելա, պոստեր ավարտեց մի տարի Տավուշում, դրանից բացի աշխատել է ԲՆ-ում, հելի պոստերում ա եղել, ասում ենք, մի հելի էլի, ասենք, ժամանակը երեխու հետ անցկացրու ավելի շատ, ասում էր հասմիկ, համարտկությունը սկսում ա պոստերից, եթե տղան սարերում չի լինում, զենք չի բռնում, ուրեմն ինքը տղա չի։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց պատերազմը, Վիգեն Միրզոյանը առաջին զինվորագրվողներից էր։ Սեպտեմբերի 29-ին գնդապետ Արմեն Վարդանյանի հրամանատարությամբ մեկնեցին քարվաճառ։ Ասի արի մի գնա, Վիգեն ջան, չէ հորքուր, որ դու գործը բռնում ես, կիսատ ես թողում։ Ասի չէ, դե յուրաքանչյուր մարդ էլ կձգտի իր գործը ավարտին հասցնի։
Բա ես պետք է գնամ, շատ երիտասարդ մայրեր կան, որոնց ես չեմ ցանկանա նրանց աչքից արցունք թափի։ Ես պետք է գնամ, գոնե մի քանի տան երեխայի կյանք պետք է բերեմ, էլ ինձ չասեք չգնաս, կիսատ գործ չեն թողի, պետք է գնաս ավարտին հասցնես։ Նա երբեք չի ինքնակրկնդրվարությունից, երբեք գլուխը չի թաքցրել, ընդհակառակը գնացել է այն տեղերը, որտեղ որ ոչ բոլոր կգնային։ Նա եղել է հրամանատարների կողքին, նույնիսկ իր կյանքը վտանգելով արել է ամեն ինչ, որպեսզի կարողանան մարդիկ ծանր վիճակից դուրս գալ։ Հոկտեմբերի լույս 29-ի գիշերը Վիգենը վերադարձավ տուն։ Հետո պետք է պարզվեր, որ մի քանի օր անց կրկին մեկնելու է ռազմաճակատի ավելի թեժ կետ։ Այդ օրը, որ ինքը վերադարձավ պատերազմից, ես մեր տունը դեմ դիմացա, պատուհանից տեսա մեքենան կանգնած, շատ ուրախացածի Վիգենն եկել է, իջա եկա, իջա եկա, հայաթում էր, մոտեցավ, եկա, փաթաթվեց, տատ ջան, ոնց ես, ասի ես լավ եմ, դու լավ ես, Վիգեն ջան, ասեցի Վիգեն, էլի ես գնալու, սենց քթի տակ ծիծաղեց, ասես տատի, այն գործը, որ սկսել ենք, հոգիսատ չենք թողնելու, պետք գնանք վերջացնենք։ Նոյեմբերի 2-ին զորախմբով մեկնեցին Շուշի։ Նոյեմբերի 4-ից ահեղ մարտեր էին Շուշիի պաշտպանության համար։ Ադրբեջանա-թուրքական զորքերը լայնածավալ հարձակում էին իրականացնում։ Շուշիի մատույցներում դիմադրում և կռվում էր ոստիկանության զորքերի զորախմբը։ Հինգին մի քանի անգամ զանգեց, երեքանց կեսի չորսի մոտերներ արդեն, ծերեկը զանգեց, արդեն կրակոսների ձեներ էր գալի, ասեց ոնց ես, երեխան ոնց է, ասի մենք լավ ենք, սա հանց մի կել չեմ զանգելու, տղոս լավ կնայես, լավ առնելու, չմտացես։ Անգնելով շրջապակման մեջ մենք փորձել ենք ամեն ինչ անենք, որպեսզի չեղքենք և դուրս գանք տվյալ տարածքից, այդ ժամանակ հակառակորդի արձակած հրետանու կրակից հենց մեր կողքին զոհվեց Միրզոյան Վիգենը, այդ ժամանակ մենք առաջին իսկ օգնությունը ցույց տվել վիրավորներին, մեր զինծառայողից ընկերներին, դրանից հետո դուրս ենք բերել տարածքից մեր զոհված ընկերների մարմինները, երկու օր շարունակ մենք որ կողմ շարժվել ենք, որտեղ գնացել ենք, ինչ գործողություն իրականացել ենք, մեր զոհված ընկերների դիերը մեր հետ տարել ենք։ Մարմինը նույնպես շրջափակումից դուրս բերել չհաջողվեց։ Նոյեմբերի 7-ին նույն վայրում զոհվեցին ոստիկանության զորքերի բազմաթիվ ծառայողներ, մյուսները հրաշքով փրկվեցին։ Վիգեն Միրզոյանի մարմինը ամիսներ շարունակ չէր հայտնաբերվում, ամիսներ, որ անվերջանալի տարիներ էին թվում։ Սպասում ենք, որ կգա, բայց ժամանակը մարդիկ հակառակն են ասում։ Այս մեզանից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ Վիգենը ուր այդ գնացած է, ու ընգած տղաները պարքով են ընգել, ու մենք ունացողներս էլ դեռ ունենք անելիքներ, որ իրենց կիսատ թողած գործը պետք է հասցնենք ավարտին, ինչքան էլ դժվար լինի, մարդ պետք է ցավն անգամ հպարտորեն անցնի։ Տարբեր պատերազմների այգավանցի հայրենիքի պաշտպանները իրար կողքի են ուղարկավորված, փառք նրանց։ Եվ ինչպես Վիգենն էր սիրում կրկնել, մենք ձեր գործը կիսատ չենք թողնի։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։